Գիշերային խնամ կսկսելուց առաջ պարտադիր ստեղծում եմ կատարյալ միջավայրը իմ սենյակում։ Իմ սիրելի թեյն եմ մմպում, միացնում եմ, կաթացնում եմ իմ սիրելի եթերայուղերը, իմ դիֆյուզերի մեջ, որպեսզի շատ հիասքանչ բուրմունք տիրի իմ սենյակում, և ստեղծում եմ այդ կատարյալ մուդը, որովհետև սա իմ օրվա ամենասիրելի մասն է, երբ որ ես զբաղվում եմ իմ մաշկի խնամքով։ Միացնում եմ իմ սիրելի podcast-ներից մեկը, դրանք շատերն են ի դեպ, և արդեն անցնում ենք իմ ամենասիրելի գործին։ Գնացինք։ Առաջին հերթին ցանկացած միցելի արջերով հեռացնում եմ իմ դեմքի վրայի առկա շպարը, և շատ եմ սիրում այս տեսակ բամբակե դիսկերը։ Սկրաբի հատիկների միջոցով ներփորեն հեռացնում եմ շպարը, ինչպես տեսնում եք, աշխատում եմ այդ ավելի շատ նուրբ փոպումներով մաքրել, իդեպ այդ բամբակը շատ հիանալիորեն մաքրում է շպարը, ինչպես տեսնում եք այստեղ, և արդեն անցնում եմ իմ աչքի շպարին, և չենք մոռանում պարանոցի մասին, չէ՞ որ այդտեղ ենք մենք սում տոնային կրեմներ և այլ քսուկներ։ Պահում ենք բամբակը աչքի վրա մոտավորապես 5 վայրկյան, և արդեն ներփորեն հեռացնում մեր սևաներկը և տուշը։ Արդեն ականջի մաքրիչով նաև մաքրում եմ իմ սևաներկը, որպեսզի ամբողջությամբ մաքուր լինեն իմ թարթիչները, ես չեմ սիրում որևէ հետք մնալ իմ թարթիչների վրա, և արդեն անցնում եմ լվացման փուլին։ Միշտ հիշեք, երբ դուք մաքրում եք ձեր շպարը միցելի արջերից հետո, անհրաժեշտ է նաև լվացվեք, որովհետև չի կարելի թողնել այդ միցելի արի լույսը ձեր մաշկի վրա։ Այնուհետև շաբաթական 2 անգամ շերտ ազատում եմ մաշկը սկրաբով, այս մեկը շատ եմ հավանում, նաերյան ապրանքանիշի, որը բաղկացած է վարդի թերթիկներից և բազմաթիվ եթերայուղերից, նրբորեն տրորում եմ մաշկը, իսկ հետո անցնում եմ շատ մի հետաքրքիր պրոցեսի, հավելյալ շերտ ազատում շաբաթական 2 անգամ, սա ամերիկյան, կանադական կներեք The Ordinary ապրանքանիշի շատ յուրահատուկ պիլինգն է, որն անում եմ տան պայմաններում, կարծես թե դուք վամպիր լինեք, եթե ցանկանում եք այս պիլինգի մասին առանձին անդրադառնամ, ուրեմն սեղմեք լայք կոճակը, և ես դա անպայման կանեմ, սա հիանալի միջոց է հրաշագործ, և պարզապես մեկ վիդյոն նույնիսկ բավական չէ։ Anyway, կսում եմ թա պիլինգը, անում եմ պիլինգը, ինչպես տեսնում եք, նաև պարանոցի հատվածին, և թողնում եմ մնա մաշկիս վրա 5 րոպե։ Այնուհետև հավելյալ խոնավացում եմ ապահովում տոնիկով, իմ սիրելի տոնիկներից մեկով, և թողնում եմ ներծծվի մաշկիս մեջ 2 րոպե։ Դրանից հետո չենք մոռանում աչքի շուրջի խնամքի մասին, քանի որ աչքի շուրջը շատ դելիկատ և նուրբ հատված է։ Վերջին մեկ ամսում օգտագործում եմ ֆրանսիական Le Petit Olivier-ի այս շարիկով աչքի շիճուկը, որը փափուկ և խոնավ է պահում աչքի շուրջը, և թեթև հպումներով մերսում եմ իմ աչքի շուրջի հատվածը։ Իդեպ բավականին բացվել է այդ մկվածությունը աչքի ստորին հատվածի։ Հավելյալ խոնավեցում և առածկականություն ապահովելու համար օգտագործում եմ կորեական Ելիզավեկա ապրանքանիշի այս շիճուկը, որն իր մեջ պարունակում է կոլագեն, և չեմ չափազանցնում, անմիջապես մաշկս ձգվում է, երբ ամեն անգամ ես ամեն գիշեր օգտագործում եմ այս շիճուկը։ Միշտ հիշեք, նաև տարածեք շիճուկը խոնավեցնող կրեմը նաև ձեր պարանոցի հատվածին, որպեսզի այդ հատվածն էլ միշտ խնամված լինի, և ամենակարևորը խոնավ։ Թեթև հպումներով կարող եք նաև մերսելի դեպ, դա շատ հաճելի է։ Եվ թողնում եմ մաշկիս մեջ ներծծվի 10 րոպե։ Մինչև ներծծվելը ամեն գիշեր պարտադիր իմ թարթիչներին և հոնքերին կսում եմ բնական օրգանական գերչակի յուղ։ Սա իդեպ շատ-շատ նպաստում է թարթիչների և հոնքերի
աճին ու չենք մոռանում նաև շուրթերի խնամքի մասին շաբաթական երկու անգամ ցանկացած շուրթերի սկրաբ կարող եք օգտագործել, չէ՞ որ մենք շատ ենք օգտագործում քիմիական շրթներ եւ հարկավոր է նաեւ մեր շուրթերն էլ են, հա? Ցանկանում այդ նույն խնամքը ստանալ, կարող եք մերսել ձեր մատերի օգնությամբ կամ ատամի խոզանակի օգնությամբ եւ նաեւ փափկեցնում եմ իմ շրթունքները նաերյան ապրանքանիշի բալզամով, իդեպ այս բալզամը շատ եմ հավանում։ Մի անգամից փափկեցնում եմ իմ շրթունքները, հատկապես դա անհրաժեշտ է այս չոր եւ ցուրտ եղանակին։ Դաստակները սկսում, այո, դաստակներս էլ եմ խնամում։ Սա Նայրյանի Hand Lotion Bar-ն է, դեպ սա շատ անուշ հոտ ունի ու ես սա նաև ինձ համար արոմատերապետիայի ժամ է, որովհետև մի քանի րոպեից քնելու եմ եւ ցանկանում եմ, որպեսզի ինձնից շատ լավ հոտ բուրի, դրա համար նաև սանրում եմ իմ վարսերը, օծանելիքը ցողում եմ սանրի վրա, նոր սանրում եմ իմ վարսերը, ես այդ տեսակ սովորություն եմ, ուզում եմ ամբողջ գիշեր ինձ վրայից անուշ հոտեր բուրեմ, և չենք մոռանում բնականաբար խոնավեցնել մեր մաշկը։ Վերջերս օգտագործում եմ այս իտալական ապրանքանիշի, որի մասին, հա, որի հղումը ես կտեղադրեմ նկարագրության դաշտում, և էլի թեթև հպումներով մերսում եմ իմ պարանոցը և բնականաբար դեմքս։ Իդեպ շատ անուշ հոտ ունի։ Եվ առաջին քայլս, նաև չենք մոռանում իմ եղունգների խնամքի մասին, սա բալզամ է հենց եղունգների եւ կուտիկլների համար, որը չի թողնում եղունգները շերտավորվեն եւ նաև փափկեցնում եւ սնուցում է կուտիկուլան։ Ես սա միշտ օգտագործում եմ ամեն գիշեր եւ խորհուրդ եմ տալիս նաև դուք էլ օգտագործեք։ Ամփոփում եմ օրս, շնորհակալություն հայտնում տիեզերքին, որ ես կամ ապրեցի եւս մեկ օր, որ կարող եք այս ժամանակահատվածում նաև մեդիտացիա անել, չենք մոռանում ժպտալ, չէ՞ որ մենք գոյություն ունենք և ավարտում ենք ևս մի հիասքանչ օր։ Սիրում եմ շատ բոլորիդ, բարի գիշեր։